Խոշոր հրդեհ Ճրաշեն համայնքում այրվել է 1 տուն ամբողջությամբ, փրկարարների աշխատանքի շնորհիվ հնարավոր է եղել բռնկումից զերծ պահել հարակից շինությունները։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը մի քանի ժամ անց է կացրել երիտասարդների հետ, լսել նրանց հարցերը ու միասին փորձել են գտնել պատասխաններ։ Գերմանիայի միջազգային համագործակցություն կազմակերպության ներկայացուցիչները Լոռու մարզում էին, նրանց ընդունել է Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը։ Տեղափոխվում ենք Մեծավան համայնք, այստեղ էլ տեղի է ունեցել հոբելյանական ցերեկույթ, որվա հերոսը արժանացել է Մշակույթի նախարարության և Լոռու մարզպետարանի ուշադրությանը։ Փորձի փոխանակման հաջողված հերթական դասընթացը վերաբերում էր երեխաների իրավունքներին և նրանց տարբեր միջավայրերում ճիշտ ընդգրկմանը, և Կոմիտաս պատանի երաժիշտ կատարող հանրապետական մրցույթ փառատոնը նախորդին մեկնարկել, այսօր էլ ավարտվել է, մասնակցել են Լոռու և Տավուշի մարզերից 200-ից ավելի երեխաներ։ Լոռու Ֆորտունա հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Եվ այսպես խոշոր հրդեհ Ճրաշեն համայնքում այրվել է 1 տուն ամբողջությամբ, փրկարարների ջանքերի շնորհիվ հնարավոր է եղել բռնկումից զերծ պահել հարակից շինությունները, Անի Հարությունյանն է պատմում։ Հունիսի 9-ին 19:30-ի սահմաններում Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնի 911 ծառայություն տեղեկատվությունը ստացվել այն մասին, որ հրդեհ է բռնկվել Լոռու մարզի Ջրաշեն գյուղում, այրվում է բնակելի տուն։ 19:31-ին դեպքի վայրը մեկնել 3 մարտական հաշվարկ։ Հրդեհը մեկուսացվել է 20:45-ին, մարվել 21:25-ին։ Այրվել է Լյովա Հակոբյանին պատկանող առաջին փողոցի 12-րդ նրբանցքի 4-րդ փակուղու 4-րդ տունն ամբողջությամբ։ Տեսնում եք, թե ինչ է կատարվել ամբողջովին, գույքով, ոսկով, ամբելի շուտ փողել եղել է, ամեն ինչով, հագուստ, ոչ մի բան չի պրձել, որ ասենք դուրս եկի, ամբողջովին այրված է։ Սլավիկ Մկրչյանին պատկանող առաջին փողոցի 12-րդ նրբանցքի 4-րդ փակուղու 5 հասցեում գտնվող քարե շինության տանիքը այրվել է ամբողջությամբ, ընդհանուր մակերեսը 72 քառակուսի մետր տարածք, իսկ առաջին փողոցի 12-րդ նրբանցքի 4-րդ փակուղու թիվ 3 հասցեում գտնվող ինքնաշեն փայտյա տնակը հաջողվել է փրկել։ Նախնական վարկածով հրդեհի պատճառը հանդիսացել կայծակը։ Նախնական վարկածով հրդեհը տեղի ունեցել կայծակից, որը միանգամից բռնկել է փայտաշեն փայտի կառուցատարերով տնակը, տունը, և տարածվել է դեպի կողքի տուն։ Այս պահի դրությամբ հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչությունը նախապատրաստում են նյութեր, հետաքննություն է կատարվում, մանրամասները կտեղեկացվի լրացուցիչ։ Անի Հարությունյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ, Ջրաշեն։ Շարունակում ենք թողարկումը, մարզպետ Արթուր Նալբանդյանը մի քանի ժամ անց է կացրել երիտասարդների հետ, լսել նրանց հարցերը ու միասին փորձել են գտնել պատասխաններ, Անահիտ Կարապետյանի ռեպորտաժը։ Հայաստան երիտասարդական հիմնադրամի Լոռեցի երիտասարդները հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի հարկի տակ հյուրընկալեցին մարզի ղեկավարին։ Սա հերթական հանդիպումներից է, երբ Արթուր Նալբանդյանը լսում է երիտասարդներին հուզող տարաբնույթ հարցերը, տալիս սպառիչ պատասխաններ։ Մտերմիկ զրույցի ընթացքում հնչեցին ինչպես մարզի զարգացմանը վերաբերող հարցեր, այնպես էլ արտաքին հարաբերություններին առնչվող հարցերը, չափազանց հետաքրքիր, խելացի որակեց մարզպետը։ Զգում ես, որ գործ ունես մի երիտասարդության հետ, ովքեր տեղեկացված են, ովքեր ապրում են մարզի խնդիրներով ու հիմնախնդիրներով։ Սա իհարկե բոլորիս համար կարևոր է, և ինչքան իրենք իրազեկված են, այդքան իրենք համարձակ են, և իրենց նախաձեռնողականությամբ և առաջարկություններով միշտ էլ մեզ ավելի զգոն են պահում։ Մանեն այն ուսանողներից մեկն է, ով ևս ցանկություն ունի մարզի ղեկավարին հարց ուղղելու։ Ասում է, որ չնայած իր հարցի պատասխանն ինչ-որ չափով պատկերացնում է, այդուհանդերձ հետաքրքրել էր Արթուր Նալբանդյանի տեսակետը։ Ես ցանկանում եմ, որ այնպես անենք, պարլամենտը տեղափոխվի Վանաձոր։ Դա կնպաստի ներգաղթին, մեր Վանաձոր երիտասարդները չեն ձգտի Երևան, բայց դա մի փոքր ես ինքս էլ էի հասկանում, որ անհնար է, քանի որ մենք սուղ բյուջե ունենք և Հայաստանը դեռ պետք է շատ տարիներ անցնի, որ նոր կարողանա նման բան անի։ Ինչպես տեղյակ ենք, կան երկրներ, որտեղ 10 տարին մեկ փոխվում է մայրաքաղաքը, և կցանկանայի Վանաձորում, նույնպես Վանաձորը դառնար Հայաստանի մայրաքաղաք։ Համարձակ և խելացի երիտասարդներ կան, ովքեր իրենց առաջարկություններով շատ ավելի պիտանի են մեր համայնքների մարզի զարգացման մեջ,
եւ նրանց ներուժը մենք պետք է ճիշտ կարողանանք օգտագործել։ Երիտասարդների հարցերը սպառվելուց հետո Արթուրն Ալբանդյանը մշտապես ակտիվության կոչ արեց մարզում ցանկացած իրադարձության շուրջ, հավաստիացնելով, որ առաջարկները անձամբիր ուշադրության կենտրոնում կլինեն։ Իսկ կենտրոնի համակարգող Ռաֆայել Գևորքյանը մարզպետին եւ երիտասարդների անունից շնորհակալություն հայտնեց մշտապես ենթախաձեռնությունները ոգևորելու եւ երիտասարդների կողքին լինելու համար, նաեւ հուշանվեր երիտասարդական հիմնադրամի մարզային կենտրոնի կողմից։ Իսկ հաջորդ հանդիպումը չի ուշանա։ Արթուրն Ալբանդյանը ունեցի երիտասարդների հրավերը ֆիլմ դիտել միասին։ Անահիտ Կապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այլ թեմա, Գերմանիայի միջազգային համագործակցություն կազմակերպության ներկայացուցիչները Լոռու մարզում էին, նրանց ընդունել է Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը։ Գերմանացի հյուրերի հետ քննարկված հարցերի մանրամասները Հերմինե Յավրյանի ռեպորտաժում։ Գերմանիայի Լուդվիգսաֆեն քաղաքի և GIZ կազմակերպության ներկայացուցիչների Լոռու մարզ կատարած այցի առաջին կանգառը Վանաձորի քաղաքապետարանում էր։ Հյուրերին դիմավորեցին Վանաձոր համայնքի ղեկավար Սամվել Դարփինյանն ու համայնքապետարանի աշխատակիցները։ Հանդիպման ընթացքում հյուրերին ներկայացվեց նախկին արդյունաբերական հսկա քաղաքի շրջակա միջավայրի աղտոտվածության ներկայիս վիճակը, քննարկվեցին արդեն իրականացվող աղտոտված տարածքների կադաստր ծրագրի ընթացքը, ինչպես նաև GIZ կազմակերպության հետ հետագա համագործակցության հեռանկարներն ու ուղիները։ Առաջարկվեց համագործակցել բնապահպանության ոլորտում աղբի վերամշակման և տեսակավորման, նոր աղբավայրերի ստեղծման, կրթության ոլորտում նախադպրոցական ուսումնական հաստատությունների գերմանական փորձի ներդրման, ինչպես նաև մշակույթի և սպորտի ոլորտում հաջողված փորձի փոխանակման միջոցով։ Վանաձորի քաղաքապետարանի ծրագրերի և արտաքին հարաբերությունների բաժնի ղեկավարը խոսեց նաև քաղաքապետարանի Save the Children-ի և զբաղվածության տարածքային կենտրոնի հետ համատեղ ծրագրի շնորհիվ ստեղծված և գործունեության ոլորտն ընդլայնած Նեցուկ համայնքային ոչ առևտրային գազմագերպության գործունեության, ինչպես նաև քաղաքի կանաչապատման նպատակով ծաղիկների ջերմոց ստեղծելու ծրագիր առաջարկի մասին։ Հյուրերը գոհունակություն հայտնեցին ծրագրային առաջարկների և ընդունելության բարձր մակարդակի համար, նշելով, որ իրենց համար առաջնային նշանակության են շրջակա միջավայրի, թափոնների վերամշակման և աղտոտված տարածքների խնդիրները։ Իսկ ինչ վերաբերում է նախակրթական համակարգում փորձի փոխանակմանը, պատրաստակամություն հայտնեցին վերապատրաստման ընդունել անգլերենի իմացությամբ մասնագետների։ Լուդվիգսաֆեն քաղաքի ներկայացուցիչները, կարևորելով հաշմանդամություն ունեցող անձանց զբաղվածության հարցը, պատրաստակամություն հայտնեցին համագործակցել նաև սոցիալական ծրագրերի շուրջ։ Հանդիպման ավարտին կողմերը փոխանակվեցին նվերներով։ Հերմինե Յավրյան, Մոլորակ։ Տեղափոխվում ենք Մեծավան համայնք, այստեղ էլ տեղի է ունեցել հոբելյանական ցերեկույթ, օրվա հերոսը արժանացել է մշակույթի նախարարության և Լոռու մարզպետարանի ուշադրությանը։ Մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Բանաստեղծ շրջանային թերթի աշխատակից ռադիոհաղորդումների խմբագիր շրջխորհրդի գործկոմի մշակույթի բաժնի վարիչ քաղաքապետի խորհրդական ու նաև Հայաստանի ժուռնալիստների և գրողների միությունների ու ռազմաձողագերիների միջազգային ընկերության անդամ գրող հրապարակախոս Մելս Բաղդասարյանը 70 տարեկան է։ Մեծավան գյուղի մշակույթի տանը կազմակերպված ծննդյան 70 և ստեղծագործական գործունեության կեսդարյա հոբելյանների նվիրված միջոցառմանը ներկա են գրչակից ընկերները, կոլեգաներն ու բարեկամները։ Բանաստեղծ ու հրապարակախոս Մելս Բաղդասարյանի մասին պատմող Իվան Անտոնյանի ֆիլմում ներկայացվեց գրողի կյանքի ու ստեղծագործական ուղին։ Ընթերցվեցին նաև գրողի բանաստեղծությունների շնորհավորանքի ու բարեմաղթանքի խոսքեր հղեցին գրողներ, արվեստագետներն ու ընկերները։ Միջոցառման ընթացքում Մելս Բաղդասարյանին պարգևներ հանձնվեցին բեղմնավոր աշխատանքի համար։ Գրականության և արվեստի տարածման, զարգացման, համահարչակման, լրագրության ասպարեզում ունեցած նշանակալի ավանդի համար նախարար Հազնիկ Պողոսյան, ՀՀ մշակույթի նախարար։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Մեծավան։ Փորձի փոխանակման հաջողված հերթական դասընթացը վերաբերում էր երեխաների իրավունքներին և նրանց տարբեր միջավայրերում ճիշտ ընդգրկելուն, առավել պարզ տեսանյութում։
Դեռ 3 տարի առաջ ՄԱԿ-ի Մանկական հիմնադրամի և Եվրամիության ֆինանսավորման մեկնարկեց սոցիալական արձագանքն աշխատանքային միգրացիայի հիմնախնդիրների ծրագիրը, որն իրականացվում է Հանրապետության 4 մարզերում, այդ թվում և Լոռու մարզում։ Ծրագրի նպատակը տարաբնույթ բաղադրիչների իրականացման միջոցով միգրացիայի մեղմացումն է Լոռու մարզում արտպետանի հետ համագործակցությամբ ծրագիրն իրականացվել է Վանաձոր, Ալավերդի և Սպիտակ քաղաքներում։ Այն նպատակ ունի Սփյուռքի ներուժիլի արժեք ու նպատակային օգտագործման միջոցով նպաստել երկրի զարգացմանը։ Լոռու արտպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանը կարևորեց Սփյուռքի բաղադրիչը նշելով, որ հնարավորություն է տալիս յուրացնելու տարբեր երկրներում բնակվող մեծ փորձառություն ունեցող մասնագետների փորձը։ Նա նաև հանգամանորեն ներկայացրեց ծրագրի կարևորությունն, ասելով, որ մարզպետան իր գործուն աջակցություն է ցուցաբերում ծրագրի իրականացմանը։ Հիմնական նպատակը, որպեսզի մենք կարողանանք մեր երկրում ճիշտ օգտագործենք Սփյուռքի ներուժը, որտեղ գիտեք իհարկե տարբեր ծրագրեր Սփյուռքի նախարարության միջոցով, ակոժ նախարարության և տարբեր համայնքների միջոցներով արվում են, բայց կարծեք թե եթե համեմատում ենք այդ երկրների հետ, ինչպես են իրենք Սփյուռքի ներուժը օգտագործում իրենց երկրի տնտեսության մեջ ավելի ճիշտ և ընդհանրապես երկրի կայացման գործում ավելի ճիշտ, մենք բավականին տարբեր ենք։ Հարակելություն արևել կազմակերպության հետ համագործակցության պարբերաբար արտերկրից հրավիրվում են հայկական Սփյուռքի ներկայացուցիչներն, ովքեր իրենց աշխատանքային փորձն ու հմտություններն են փոխանցում շահագրգիռ կառույցների ներկայացուցիչներին։ Հերթական հանդիպումը տեղի ունեցավ Մարզպետանի նիստերի դահլիճում, ներկայացուցիչն այս անգամ Ռուսաստանի Դաշնությունից հրավիրված հասարակական կազմակերպությունների երեխաների դեռահասների հետ աշխատանքում մեծ փորձ ունեցող Պապին Ապրոյանն էր, ով շահագրգիռ լսանին ներկայացրեց հասարակական կազմակերպությունների երեխաների հետ աշխատող սոցիալական կենտրոնների, ինչպես նաև առավել արդյունավետ գործող երեխաների դեռահասների հետ աշխատանքը, մանկատներից դուրս գրվող երեխաների սոցիալիզացման ճիշտ կազմակերպելու հարցում, ինչպես նաև ֆոնդեր հայթայթելու և այլն։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Կոմիտաս պատանի երաժիշտ կատարող հանրապետական մրցույթ փառատոնը նախորդին մեկնարկել, այսօր էլ ավարտվել է, մասնակցել են Լոռու և Տավուշի մարզերից 200-ից ավելի երեխաներ, նրանց ունգընտրել է նաև Վաչե Մատինյանը։ Կոմիտաս պատանի երաժիշտ կատարող հանրապետական մրցույթ փառատոնն առաջին անգամ անցկացվեց Վանաձորի Էդվարդ Կզարթումյանի անվան երաժշտական դպրոցում։ Մրցույթ փառատոնը կազմակերպվել է Վանաձորի քաղաքապետարանի կոմից։ Քաղաքապետարանի կրթության և մշակույթի բաժնի պետ Կորբաձյանը նշեց, որ փառատոնի անցկացման գաղափարն առաջացել է դեռ 2015 թվականին։ Հոսքը գնում էր մարզային փառատոնի մրցույթի մասին, հետո հասկացանք, որ կա պոտենցիալը, որպեսզի այս մրցույթը հայտարարենք հանրապետական։ Մանկապատանեկան մրցույթ փառատոնին մասնակցում էին հանրապետության 7, Վանաձոր, Ալավերդի, Ստեփանավան, Օձուն, Աղթալա, Տաշիր և Դիլիջան համայնքներից։ Մասնակից երաշտական դպրոցներից ու մշակութային տներից հանդես եկան մոտ 200 մասնակից 80 դաշնամուրային, լարային, փողային գործիքների և երգչախմբային կատարումներով։ Չկա մի բաժին, որտեղ մասնակիցներ չունենք, դաշնամուրային բաժնում, վոկալ բաժնում, ազգային գործիքներում, կան մի խոսքով բոլոր բաժինները հարուստ են դիմումներով։ Մրցույթ փառատոնի անցկացման նպատակն է գտնել տաղանդավոր երեխաների և օգնել հաղթահարել բոլոր դժվարությունները։ Քաղաքապետ Սամվել Դարփինյանի նախաձեռնությամբ մրցույթին մասնակցող տաղանդավոր երեխաները իրենց հետագա ուսման ընթացքում կստանան կրթաթոշակ։ Համայնքի ղեկավարը նաև մեզ կրկին հանձնարարեց, որպեսզի այդ երեխաների համար, տաղանդավոր երեխաների համար նախագիծ մշակենք, որպեսզի տաղանդավոր երեխաներին կրթաթոշակ սահմանվի։ Փառատոնի մասնակիցներին գնահատում էին իրենց գործի վարպետները, ժյուրին լսում էր բոլորին, կատարում նշումներ, իսկ վերջում կայացնում որոշում։ Վերջիններս բարձր գնահատեցին Ստեփանավանի և Ալավերդու երաժշտական դպրոցների սաների կատարումները, ինչպես նաև Վանաձորցի մասնակիցների ելույթները։
շատ դժվար է ընտրություն կատարել, շատ լավ երեխաներ են, ես ողջունում եմ, որ մեր նվագարանները, թարը, քամանչան, դուդուկը, ուդը, որը որ պատկերացրեք, որ մայրաքաղաքում նույնիսկ շատ դժվար են ընդունվում այդ երեխաները եւ դժվար սովորում են։ Եվ այսօր ես ինձ համար անակնկալ է Ալավերդու քամանչահարը, Ստեփանավանի ուդահարը, իմ սպասելիքները արդարացրեցին այն առումով, որ ելույթ ունեցան եւ ցածր դասարանի, երկրորդ դասարանի աշակերտներ եւ երրորդ, չորրորդ դասարանի, որտեղ աչքի ընկան 4 դասարանի երկու լավ դաշնակահար, որոնք գրավեցին առաջի մրցանակը երկուսն էլ, որովհետև տարբերությունը այնքան փոքր էր, որ մենք չէինք կարող կողմնորոշվենք առաջի տեղը ում հատկացնել երկուսին միասին թե առանցին, եւ ժյուրին որոշեցինք երկուսին էլ արժանացնել առաջին մրցանակ։ Լարային բարդի երեխաները հերոսներ են, որ սովորում են ջութակի վրա, երեխաները շատ լավ պատրաստվել էին այս մրցույթին։ Ես ուրախ եմ, քանի որ թեգուս քիչ են, բայց ուրախ եմ, որ հիմքը դրվեց այդ կոնկուրսի մրցակցությամբ, որ մեկը մեկին նայելով կաշխատեն, որ բոլորը երգչախմբեր ունենան, բոլոր դպրոցները։ Այս միջոցառումը առանձնանում է իր օրիգինալությամբ, իր զանազանությամբ, ինչպես նաև պատանիների տաղանդով։ Ես կասեի, որ այն առանձնանում է այն բոլոր ոճերում, երաժշտության բոլոր բնագավառներում, որոնք դասավանդում են մեր երաժշտական դպրոցներում։ Փառատոնի մասնակցությունից մեծ տպավորություններ ունեին ոչ միայն մասնակիցները, այլ նաև նրանց ղեկավարները։ Բավականին լուրջ ենք պատրաստվել այս փառատոնին եւ հուսով ենք, որ մեր երեխաները լավ ելույթ կունենան։ Անկեղծ ասած, բոլոր երեխաների համար ես շատ ուրախ եմ եւ կարծում եմ, որ նման միջոցառումները, նման մրցույթները պետք է անպայման կազմակերպել, որովհետեւ մարզում կազմակերպված մրցույթները շատ ավելի կարևոր են, ես այդպես եմ քննում, որովհետեւ միմյանց ճանաչում են եւ ավելի մեծ ցանկություն կա հնարավորինս լավ ներկայանալու։ Կոմիտասի նվիրված հանրապետական փառատոնում առաջին մրցանակակիր ենք իմ վոկալ համույթ։ Ես ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել այն անձինց, ովքեր որ ոչինչ չխնայեցին այս փառատոնը կազմակերպելու ուղղությամբ։ Ուզում եմ նաև Ֆորտունա հեռուստաընկերությանը շնորհակալություն հայտնել միշտապես մեր կողքին գտնվելու եւ նմանատիպ միջոցառումներ միշտ լուսաբանելու համար։ Մրցույթ փառատոնի երկրորդ տորը կայացավ փառատոնի գալահամերգը, որի ընթացքում մասնակիցները պարգևատրվեցին հուշանվերներով եւ պատվոգներով։ Փառատոնի կազմակերպիչները վստահեցնում են, որ Կոմիտաս երաժիշտ կատարող մրցույթ փառատոնը ամենամիայը լինելու։ Աչամատինյան, Համլետ Պապանյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Այժմ 9:11-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է Հերմինե Յավրյանը։ Մոլորակի այս հատվածում տեղեկատվություն ենք տրամադրելու այն մասին, թե ինչ արտակարգ դեպքեր են ստացվել օրվա ընթացքում։ Աշխատում ենք 911 ծառայության հետ եւ օրվա տեղեկատվությունը կստանանք 911 օպերատոր Աստղիկ Գորխոմազյանից։ Աստղիկ, ընտրեմ ներկայացրեք, ինչքան հեռախոսազանգ է ստացվել եւ քանիսն է սպասարկվել։ Նշեմ, որ հերթապարության ընթացքում ստացվել է մոտ 120 հեռախոսազանգ, բացի գրանցված դեպքերից ստացել են նաև հեռախոսազանգեր, որոնք առնչվում էին այլ շահագրգիռ ծառայություններին եւ համապատասխան տեղեկատվությունը փոխանցվել է նրանց։ Որոշ հեռախոսազանգեր կրում էին տեղեկատվական եւ խորհրդատվական բնույթ եւ քաղաքացիներին հետաքրքրում էին անցանելի արդյոք Ստեփան Ցմինդալարս ավտոճանապարհը, եւ տեղեկացնենք մեր քաղաքացիներին, որ Ստեփան Ցմինդալարս ավտոճանապարհը այս պահի դրությամբ բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Ինչ վերաբերում է սպասարկված դեպքերին, նշեմ, որ հունիսի 9-ին ժամը 19:32-ին մեզ մոտ ահազանգ է գրանցվել, որ Լոռու մարզի Ջրաշեն գյուղում այրվում է բնակելի տուն, անմիջապես դեպքի վայր է մեկնել երկու մարտական հաշվարկ։ Նշեմ, որ տունը այրվել է ամբողջությամբ, այրվել է նաև հարակից տան
ընտանիքը։ Իսկ այսօր ժամը 17:58-ին Լոռու մարզային փրկարարական ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել է հաղորդագրություն Ախթալայի հատուկ լեռնապաշտպանական ծառայության ջոկատի հրամանատար Սիմոնյանից, որ ժամը 09:30-ի սահմաններում Ախթալայի լեռնահարստացուցիչ կոմբինատ ՓԲ-ի մանրացված քարերի բունկերն է ընկել աղացման արտադրամասի վարպետը։ Ժամը 10-ի սահմաններում վերջինիս դին բանվորների կողմից դուրս է բերվել բունկերից։ Տեղում են եղել նաև իրավապահ մարմինները։ Շնորհակալություն տեղեկատվության համար, հարգելի հեռուստադիտողներ, 911 օրագրի համար այսօր այսքանը։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, կարճատև դադարից հետո ծանոթացեք նաև եղանակի կանխատեսումների Նեռնա Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան օրեր, ցտեսություն։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ սրահը։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում վաղը հունիսի 11-ին ժամանակ առ ժամանակ սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Քամին կլինի մինչև 10 մետր վարքյան արագությամբ օդի ջերմաստիճանն ապես չի փոխվի։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 18 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 10, ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 13, ցերեկը մինչև 18 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 10, ցերեկը մինչև 15 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը սպասվում է 12, ցերեկը մինչև 18 աստիճան տաքություն, Մարզկենտրոնում գիշերը ակնկալվում է 12, ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն, Երևանում գիշերը սպասվում է 14, ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն։ Այժմ տեղափոխվենք Ֆրանսիա։ Ֆրանսիացի օդերևութաբանները Կոտար Մոր, Ֆինիստեր և Մորիբյան դեպարտամենտներում վտանգի նարնջագույն մակարդակ են հայտարարել հորդարատ անձրևների պատճառով։ Ակնկալվում է, որ անձրևները կարող են հեղեղների հանգեցնել և լուրջ վնաս հասցնել որոշ շրջաններում։ Երկարատև անձրևների պատճառով Ֆրանսիայի որոշ շրջաններում մեծամասշտաբ հեղեղումներ են տեղի ունեցել։ Փարիզում Սենագետի ջրի մակարդակը վերջին 34 տարվա մեջ ռեկորդային աստիճանի է բարձրացել՝ ավելի քան 6 մետր։ Հեղեղներից զոհվել է 6 մարդ, գերազանցապես տարեց ավելի քան 20-ը տարբեր վնասվածքներ են ստացել։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից եղեք լավատես, ցտեսություն։